Ադրբեջանական նավթի գինը նոր հակառեկորդներ է սահմանում։ Դեռ 2001 թվականին 1 բարելի դիմաց անհամեմատցած էր 19.15 դոլարով վաճառվող ազերի լայթ տեսակի նավթն ապրիլի 1-ին վաճառվել է 16.53, այսօր 20.24 դոլարով։ Ադրբեջանի տնտեսության համար սև ոսկու գնի կարևորությունը հասկանալու համար նշենք, որ 2008 թվականի կեսերին 1 բարել նավթի դիմաց Ադրբեջանը ստանում էր 149.66 դոլար։ Ադրբեջանի մաքսային պետական կոմիտեի տվյալներով 2020 թվականի հունվարին Ադրբեջանի նավթի վաճառքը կազմել է 4 միլիոն տոննա, իսկ ընդամենը 1 ամիս անց այդ թիվը նվազել է 58%-ով, այսինքն Ադրբեջանին հաջողվել է վաճառել ընդամենը 1.7 միլիոն տոննա անմշակ նավթ։ Ըստ ադրբեջանցի տնտեսագետ Նեմատ Ալիևի, նման ցուցանիշները վկայում են, որ մինչև տարեվերջ ադրբեջանական նավթի վաճառքից ստացված եկամուտները կնվազեն ավելի քան 7 միլիարդ դոլարով։ Տնտեսագետի դիտարկմամբ, մի երկրի համար, որի տնտեսությունը, բյուջեն և սոցիալական կյանքը կապված են նավթի հետ, սա սարսափելի կորուստ կլինի։ Նախորդին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն էկոնոմիկայի նախարարի հետ հանդիպմանը խոստովանել էր, որ նավթի գների կտրուկ անկումը կարող է երկրի տնտեսության համար լուրջ խնդիրներ առաջացնել։ Կորոնավիրուսը ծանր հարված է հասցրել համաշխարհային տնտեսական զարգացմանը։ Աշխարհի առաջատար ֆինանսական կառույցներն արդեն բացահայտորեն ասում են, որ ճգնաժամը, որը կարող է առաջանալ համաճարակի հետևանքով, ավելի վատը կլինի, քան 2008-ից 2009 թվականների ճգնաժամը։ Համաշխարհային շուկաներում նավթի գների կտրուկ անկումը կարող է լուրջ խնդիրներ առաջացնել մեր տնտեսության համար, որը բերելու է բնակչության եկամուտների կրճատման։ Ըստ ադրբեջանական Թուրան գործակալության, սա պետության ղեկավարի առաջին հայտարարությունն է, որը ենթադրում է պետական բյուջեի սպասվող լուրջ վերանայում։ Մինչդեռ Ադրբեջանի 2020 թվականի բյուջեի մուտքերի 53%-ը պետք է ձևավորվեր նավթի վաճառքից։ Ադրբեջանցի անկախ փորձագետներն էլ առաջարկում են համակերպվել այս իրավիճակին ու ապրել առանց նավթի եկամուտների, պատկերացնելով, որ նավթ չեն էլ ունեցել։